Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Վերնատան հյուրերը հաղորդաշարն է։ Այսօր իմ հյուրն է ԱՄՆ-հայ գրողների և լրագրողների միության երաժշտական խմբակցության անդամ, երգչուհի Նաիրա Տեր-Կարապետյանը։ Բարի երեկո, Նաիրա ջան։ Բարի երեկո, Մեջ ջան։ Բարով եք եկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ հրավերս ընդունեցի։ Շատ շնորհված եմ։ Միջև առաջին հարցիս անցնելը պետք է ասեմ, որ վերջերս ին Facebook-յան էջում ներկայացրեցի մեր համատեղ նկարը, որ նկարվել էինք վերջին հավաքույտի ժամանակ և մեծ արձագանքներ եղան և ձեր երկրպագուները հետաքրքրվում էին, ձեր երաժշտության երկրպագուները հետաքրքրված և սպասում էին այս հանդիպմանը։ Ո, ինչ, շատ շոյված, շատ զգացված եմ, որովհետև ես կարելի ասել 10 տարի լրել եմ, չեմ նկարահանվում, այսպես չեմ երևում, համերգներ դե այդպես առանձնապես չկան, ասենք դե գիտեք, այստեղ մի քիչ ուրիշ է Հայաստանում, ուրիշ է, և այնքան զգացված եմ, որ իմ երկրպագուները 10 տարի ինձ չեն մոռացել, ոչինչ չանելով հանդերձ, ես ոչինչ չանելով, նորություն չտալով հանդերձ, ես ձեզ սիրում եմ։ Նաիրա ջան, եկեք սկսենք եթերը, մի փոքր պատմեք ձեր մասին։ Իմ մասին կարճ, այսպես պատմեմ, ուրեմն երաժշտական դպրոց ջութակի դասարան, առաջի երկրորդ դասարանում անդրկովկասյան մրցույթների դափնեկիր, առաջի դասարանում Վիվալդի լյա մինորնի կոնցերտ, երկրորդ դասարանում Բախի լյա մինորնի, մի մինորնի կոնցերտները նվագել եմ սիմֆոնիկ նվագախմբի հետ, մայրս և հայրս մտածում որ ջութակարգ դառնամ, բայց 6-7-րդ դասարանում ես հասկացա, որ ուզում երգչուհի դառնամ։ Այսպես ուրեմն ավարտեցի, ընդունվեցի երաժշտական մանկավարժական ուսումնարան ջութակի դասարան, ավարտեցի մանկավարժական ուսումնարանը և ընդունվեցի Հայ համերգ, ոչ, սովորելու ընթացքում, արդեն ընդունվեցի Հայ համերգ որպես երգչուհի և արդեն ես ամբողջ կյանքս մտածում եմ, որ ես պետք է դառնամ, գնամ այդ ճանապարհով, ես պետք է դառնամ և դարձա։ Հայ համերգ, Հայ համերգ ինձ ուղարկեց Մոսկվա սովորելու համամյութենական արվեստի վարպետների բարձրագույն դպրոց ավարտեցի Մոսկվայում, վերադարձա Երևան, ընդունվեցի պետական էստրադային նվագախում Կոնստանտին Օրբելյանի լուսահոգի ղեկավարությամբ, 5 տարի աշխատեցի, 90 թվականին գնացի, հրավիրեցին Մոսկվայից Յորմալա 90 միջազգային կոնկուրսին, հետո 92-ին Յալտա միջազգային էլի կոնկուրսին հրավիրվեցի, ու այդպես շարունակ, ու շատ, ա, մոռացա նշեմ, որ նաև ավարտել եմ Մանրապատումների թատերական ստուդիա, ուրեմն ընթացքում աշխատել եմ Կոլյա Ձադորյանի հետ, և երկնքին երեխնձոր ընկավ հրաշալի մյուզիկլի մեջ ես Ռեշտակի դերի խաղում, երգում, Չիչոտկա պարում և այլն և այլն, այսպես մի խոսքով շատ երկար ու լիքը։ Եվ միջև մեր օրերը, միջև այսօր, այո։ Նաիրա ջան, ինչպես արդեն նշեցի, ձեր արվեստի երկրպագուները հարցնում էին ուրեմեր Նաիրան, և ինչու եք լրում։ Հոգիս չի երգում երևի։ Երաժշտական դաթար է։ Երաժշտական դաթար, գիտեք, այդպես լինում է, նախ ասեմ, որ ես կշերքեմ իմ կենդանակերպի նշանով և կշերքները ունեն դեպրեսիոն այսպես շրջաններ, միգուցե 10 տարին շատ է, բայց միգուցե սենց մի տարվա մեջ է 10 տարվա բաց համբողջովին լրացնեմ այսպես, միգուցե ստացվի, որովհետև պլանների ծրագրերի մեջ կա նոր երգեր կան, բայց դեռ թևերս, դեռ փետուրներս այսպես կուղեմ ու անպայման իմ երկրպագուներին անպայման կնվիրեմ գեղեցիկ հուսով եմ դրամատություն պարգևող երգեր։ Քանի տարի արդեն նահանգներում եք։ Արդեն նոյեմբերին կլինի 10 տարի։ Եվ ինչ առիթ հանդիսացա, որպեսի գայիք նահանգներ։ Մայրս։ Ա, ձեր մայրը այստեղ է, այո։ Բարի, լավ է։ Նաիրա ջան, այսպիսի մի հարց եմ ուզում ձեզ հղել։ Արտիստին, արվեստագետին ամենաշատ ինչն է խոչընդոտ հանդիսանում, ինչն է խանգարում արվեստի մեջ։ Արվեստագետը պետք է զբաղվի արվեստով, մենք դարեր շարունակ, այսպես ասեմ, եկել է այդ խնդիրը, ուրեմն, եթե նկարիչ ես, ուրեմն պետք է նկարես, չպետք է մտածես, ոնց աշխատեմ, գումար վաստակեմ, որպիսի ներկառնի վրցին առնում ես իրար տեխնիկական ման։ Եթե դու երգի չես, ուրեմն պետք է երգես, չմտածես, վայ, գնամ այս բանը անեմ, ում հետ խոսամ, որ մի հատ ինձ կլիպ նկարի, ում հետ խոսամ, որ ինձ սպոնսորություն անի, դա գումարների հետ կապված է, դրա համար սա մի քիչ այսպես հարաբերական նորեն ասեմ, և դժվար է, և լուծելի է, և չգիտեմ, և
ну, ըստ մարդու, երբ անհատական մոտեցում է պահանջում, անհատական անպայման, անպայման, հեշտ չի ասել ձեզ, անհատականություն դառնալն էլ հեշտ չի, պետք է ուժեղ լինես, հզոր լինես, բամբասանքներին դիմանաս, չարլեզուներին դիմանաս, կայանաս, աշխատես, չգիտեմ, ցեմենտ, բետոն, այսպես կոտոշները տնկած ջարդես, գնաս, չգիտեմ, հզոր պետք է լինես մի խոսքով։ Այո։ Նայրա ջան, դուք ինչպես նշեցի սկզբում, ԱՄՆ-հայ գրողների և լրագրողների միության, երաժիշտների խմբակցության անդամ եք և վերջերս մասն, ահա։ Եվ շատ նախ ուզում եմ ես իմ շնորհակալությունը հայտնել պարոն Վազգեն Վանատուրին, շատ շոյված եմ, շատ այնպես ջերմ երևանյան համուհոտ զգացի ու գերվեցի, անկեղծ ասած, ձեր հրաշալի այս խմբակցության հետ շփում ունենալով, և ես ինքս այն արդեն ուզում եմ գրող դառնալ։ Այո։ Մի խոսքով շատ իրոք շատ շոյված եմ և… Ես հենց այդ հարցն էի ցանկանում հղել, ձեր տպավորությունների մասին մի փոքր կիսվեք։ Ես այսպես հրաբուխի նման ժայթքում եմ, որովհետև այնքան գեղեցիկ և բովանդակալից և ինչ-որտեղ կարոտած արժեքներ կան, որ կարոտում ես, չէ, որ չես տեսնում, չես շոշափում, չես շնչում, ես հասկացա, որ ես այդ թթվածնի արժեքը, կարիքը ունեի և ստացա այդ արժեքները և ինքան էսօր շոյված եմ, որ դուք կա իմ կյանքում կրնակալ։ Նմանապես, ինչպես միացաք այս միությանը։ Կախարդական ձևով։ Հենց այդպես։ Քանի որ խոսեցիք, որ արդեն ցանկանում եք գրող դառնալ, ես այդ հարցը պիտի հղեմ երաժշտության և բանավոր, գրավոր խոսքի նմանությունները և տարբերությունները. Ես նաև գիտեմ, որ դուք ստեղծագործում եք և ունեք մեկ սկավառակ, եթե չեմ սխալվում, որտեղ երգի, թե երաժշտության, թե բառերի հեղինակը դուք եք։ Կպատմեք մի փոքր այդ մասին։ Երրորդ ձայնասկավառակս էր, դա ուրեմն… Գիտեք, լինում են տիեզերքից, այսպես ասաց, կանալներ, չէ, մարդում վերևից տրվում է, երկերի մեծ մասը, ես ասենք աշխատում է, աշխատանքի զգացի գիշեր ժամը 3-4-ին, մի անգամ տենց եկատուն, ու մտքիս մեջ բարերն ու երաժշտություն և անգամ գործիքավորումն էի լսում, դուր քույրս բացեց, ասեց, չխոսաս, նստեցի շուշուտ, լսում եմ ու գրում եմ բարերն ու երաժշտությունը միան, այնքան հետաքրքիր է այդ պրոցեսը, դա անբացատրելի է երևի, չգիտեմ, և լսում եմ ինչ պետք է դառնա այդ երգը, և գործիքավորն է պատմում, որ այստեղ այսպես, այսպես սաքսոֆոնն է այստեղ նվագելու, այստեղ այսպես պաուզա է լինելու, այսպես, մի խոսքով, և հիմա, օրինակ, չկա, հարաբերական հայնիստը, չնայած լինում եմ պահեր, որ ուզում եմ նստեմ գրեն, բայց չէ, որ մի կնց բաված է վասքերի մեջ ես ծոտեքի, երբ որ փոխում ես քո ապրելավայրը, հոգսերը մի քիչ շատ են ենք ենցաղես, խնդիր են բանը, են ընկեր են զանգեր, են աշխատանքը, են հյուրը բայն, ու արդեն մի քիչ այդ նիշան կապված տիեզերքի հետ։ Մի փոքր խամրում է։ Մի փոքր հետ է գնում։ Դու պետք է մնաս քո հետ, դու պետք է մնաս քո գիշերվա հետ, դու պետք է մնաս քո սիրո սրտի հետ, հոգու հետ, որպեսզի դու կարող ես նստես և ասես, ինչ-որ կա այնտեղից գրես։ Այո։ Ես գիտեմ, մեր նախնական զրույցում ասացիք, որ դուք նաև պոեզիայի սիրահար եք, ինչը ես նկատեցի մեր անցած հավաքույտի ժամանակ, երբ այդ ընթացքում, երբ սուրջ էին խմում, նկարվում էին, դուք թերթում էիք այն գրքերը, որոնք նվեր էիք ստացել այդ օրը։ Ես ուզում եմ նաև իմ գիշերածաղիկ գիրքը ձեզ նվիրել, այն մակագրել եմ նախապես։ Շատ շնորհակալություն, հրաշք, հրաշք, ամենալավ նվերներից մեկը, և ես սա համարում եմ իմ ծննդյան, մի քանի օր հետո ծննդյան տարեդարձն է, ամենագեղեցիկ երագույն նվերներից մեկը, շատ շնորհակալություն, ահա, մակագրված, հրաշալի, շատ շնորհակալություն, անի, մի գուցե ես գրվածքներից մեկը դառնա երգ, դեռ չգիտեմ։ Շատ ուրախ կլինեմ։ Ինչ ծրագրեր ունեք Նայրա ջան ապագայի հետ կապված։ Ապագայի հետ կապված ծրագրեր նախ չեմ սիրում պատմել, հենց պատմում եմ։ Չի լինում։ Չի ստացվում են, եղած բանը, որ պետք է ասենք վաղը գնա, չի ստացվում, դրա համար ավելի լավ է, չխոսեմ, ավելի լավ է,
անեմ ինչ որ բաներ, հետո նոր էլի կհանդիպենք ու սիրով կներկայացնեմ ձեզ։ Այո, շատ բարի։ Իսկ դուք ունեք որևէ հարց կամ ունեք որևէ բան ես հետ խոսելու։ Այո, ես հարց ունեմ։ Օրինակ, հիմա դառնանք հակառակը, ես ձեզ հարցեր տամ, հա։ Օրինակ, ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ մեր ներկա ժամանակակից, ասենք, եւ ասենք հերոստասերիալների մեջ, եւ ասենք եթերային խոսվածքի մեջ, այսպես ասեմ։ Եվ երկրի մեջ, ասենք, մեր գեղեցիկ է մասնիկը մեծ մասամբ արդեն գնալով հանգում վերանում է գեղեցիկ լեզուն։ Հասկանալի է, կա խոսակցական, չէ, տնական, գնում է, գալիս է, տանում է, բերում է, այսպես խոսում է։ Եթերը, կարծում եմ, պետք է գրագետ լինի, որպեսզի երեխաները սովորեն գրագետ խոսել, գրել, կարդալ։ Այո։ Ուր գնաց այդ, ինչի է տանում բերում, ոչ թե ինչի է տանում բերում։ Ես կարծում եմ, ինչպես նշեցիք, դա հենց գալիս է այս հերոստատեսության հեղեղված ցածրորակ սերիալներից, այնտեղ շատ տգեղ հայերեն է հնչում, եւ զարմանալին այն է, որ թվում էր, թե պետք է ավելի շատ դա սփյուռքում լինի, քանի որ լեզվի խնդիր ունենք, ամեն դեպքում հայերենը զիջում է անգլերենին, առաջի լեզուն անգլերենն է, բայց այդ բացը հենց Հայաստանից է գալիս։ Իսկ այդ է ինձ միշտ զարմացրել է, որովհետև չէ, որ մենք սովորել ենք, չէ, մենք ինչ հրաշալի ֆիլմեր ենք նայել, չէ, գրական գեղեցիկ հայերենով ինչ Համլետ, Համլետ ֆիլմը ինչ հրաշալի թարգմանություն էր լսի։ Իսկ հիմա ասենք մեր երեխաները պետք է ինչ-որ չեն նայում են, չէ՞։ Երեխաները նայում են այդ լեքսիկո, այդ ժարգոնը, ես չեմ ուզենա ասենք մեր երեխաները։ Եվ հենց հայ գրողների եւ լրագրողների միության երևի ամենամեծ գործերից մեկն էլ, որ արվում է, հենց լեզվապահպանությունն է։ Այստեղ փորձում ենք պահպանել լեզուն հնարավորինս եւ նման անվորակ լեզու գոնե չմատուցենք եթերներից կամ գոնե եթերներից եւ մեր ժողովների ժամանակ, մեր գրքերի շնորհանդեսների ժամանակ։ Իդեպ Նայրա ջան, դուք ինչպես եք տեսնում այս միության ապագան։ Ես կարծում եմ, որ շատ հրաշալի ապագա կունենա այս միությունը, քանի որ պարփակ միայն գրողներ չեն մտնում, ես հասկացա, այս միության մեջ դուք հավաքում եք արվեստագետներին։ Այո։ Այսինքն դա կլինի նկարիչ, դա կլինի քանդակագործ, դա կլինի կոմպոզիտոր, դա կլինի երաժիշտ, երգիչ, երգչուհի, եւ շատ ողջունել է դա, որովհետեւ այդ միասնությունը հզոր արվեստի մղիչ ուշ կդառնա։ Այսինքն, ես ես նախ մի բան ասեմ, ես ապրելով այստեղ ես ինչ չեմ համարում, որ ես ապրում Սփյուռքում կամ ասենք շատ հեռու, որովհետև այնքան հայաբնակ, հայահունչ, հայաեթեր, այսպես այնքան լի է ամեն ինչը մեր Հայաստանի հետ կապված, եւ լուրերը, եւ կապը, եւ խոսքը, եւ եթերները, եւ երաժշտությունը, եւ դպրոցները, բարի դպրոց, այսինքն ես բացարձակ ինձ ոնց որ մի փոքրիկ ուրիշ Հայաստանում ապրեմ։ Այո, այո։ Եվ շատ ողջունել է, որ կա այդ ամեն ինչը, եւ այդ ձեր միացնելը մարդկանց, ծանոթացնելը, շփումը, դա կբերի հետագա արվեստի գցե հզոր գործերի։ Շնորհակալություն։ Դա գալիքը թող հենց այդպես լինի։ Նայրա ջան, որպես դուք բավականին մեծ փորձ ունեցող արտիստ, արվեստի ներկայացուցիչ, որ երկար տարիներ ձեզ տեսել ենք բեմերում, հեռուստատեսություններում, այնքան որ դարձել է ձեր դեմքը մերը եւ ինչպես նշեցի, կարոտում են, ինչ խորհուրդ կտակ եկողներին, ովքեր այսօր նոր քայլ են անում դեպի արվեստի այս բարդ աշխարհը։ Թող քայլեն, համարցակ քայլեք, համարցակ արեք ինչ որ դուք ուզում եք, ինչ որ ուզում եք, մի լսեք կողքից, այսինչ ա, ասա խոսեն անպայման, խոսենք, թաղենք, քննադատեն մեր հայաբարի, այսպես ասած, դուք արեք ձերը, եթե գրող ես, նստի գրի, այդ քո գրվածը լույս կդառնա, մի օր այսպես եթեր կբարձրանա, բոլորը կտեսնեն դու ինչ ես արել։ Եթե երգում ես, երգի, եթե դու երգելու ես ու մարդկանց սրտը ջերմացնելու ես, մարդիկ անպայման քեզ կզգան ու այդ քաղցր ծափերը դու շատ կստանաս վերաբերմունքն ու եւ մնացածը։ Եթե նկարելու ես, նկարի, արարիր, երբեք ոչինչ անգնահատական չի մնում։ Այսինքն, որակը եւ տաղանդը երբեք չնկատված չի մնում։ Դա ընդամենը ժամանակի չաչարանքի ուղու հարց է արդեն։ Եթե հզոր ես, արա։ Եթե ուշ չունես, ուրեմն կորչ ունես։ Շնորհակալություն։ Եթե համեմատենք ձեր սերունդը, որը դուք էլ բավականին երիտասարդ սերունդ եք, եւ այս նոր եկող սերունդը, ըստ ձեզ արվեստը, մարդու միջի արտիստը
զիջում է, թե ավելին է, թե ինչպես եք տեսնում այդ տարբերությունը կամ նմանությունները։ Ինչպես բացատրեմ, նախ եկող սերնդին պետք է ողջունել, երբեք պետք չի ասել, հալավ ես ինչը երխում հասկացանք, լավ երկու բար երկես, լավ ես ինչը, լավ ես ինչը հակի, լավ ես ինչը կապել, լավ ես ինչը, լավ են անում, թող երկին հակտվեն, կապնվեն, թող աճեն, թող շատ լինեն, որակ կլինի, թե քանակը իհարկե գերազանցում է հիմա որակին, բայց ամեն դեպքում որակը հետո կտա իր էֆեկտը, այսինքն 1-ից 3 տարվա ընթացքում, 5 տարվա ընթացքում, ով որ կգնա, կգնա, ով որ կմնա, ուրեմն կմնա և կկայանա և կշարունակի արարել։ Այսինքն ես ողջունում եմ, երբեք ես չեմ հասկացել երևույթը, որ ասել են, դե լավ, դե ջահել, բայց ջահել պետք է սկսի, ջահելներին ոգևորել է պետք, ինչպես մարզիկներին, այնպես էլ արվեստագետներին, երկիչներին, քանդակագործներին, պետք է ոգևորել, որտեղ, որ իրանք կայանան, որ ուժ ունան, հետաքրքրություն ունան, պետք է օգնել նաև, մեցենատները պետք է օգնել նաև, որպեսզի կայանա այդ երիտասարդը, հասկանում եք, դեռ մեր հայրն ինչ մի քիչ գիտենք։ Այո, այո։ Դժվար հարց է, դժվարագին։ Այո։ Բայց ամեն դեպքում ես մաղթում եմ, որպեսզի մեր երիտասարդները, եկող սերունդները անեն ինչ, որ իրենք ցանկանում են, ուժ ունենան, հզոր լինեն ու գնան, ասենք, կանաչ ճանապարով, փուշեր լինելու, բայց ոչինչ, փուշեր այսպես փոխանցեք, և գնաք ձեր ճանապարհով, գասնեք ձեր ուզած բարձունքներին։ Հոգեպես ուժեղ լինելու համար ի՞նչն է ձեզ օգնել։ Կենտանակերպիս նշանը, ասեմ ձեզ, ես կենտանակերպը տարիով վիշապ եմ, ամիսով կշերք, այսինքն կշերքը դե գիտեք բալանսի, մի քիչ էս կոմիքի մտածելու, մտալու, իսկ վիշապը, ընդհանուր ես կարծում եմ, որ բոլոր ես կենտանակերպի մարդիկ, գիտեն ես ինչ եմ ասում, հզոր ենք, դիմացկուն ենք, էներգիա ունենք, նպատակ դրեցինք, անպայման կհասնենք այդ նպատակին, կհաղթարենք։ Իքո ուզածը որ անում են, դու սիրում ես, չէ՞։ Իհարկե, անպայման։ Ուրեմն կնոջ ինչ է պետք, գեղեցկություն, հարստություն, երջանկություն։ Եվ սիրված լինել։ Երջանկություն, սիրած, սիրել, սիրվել եւ այլն, եւ այլն։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ես մաղթում եմ, որ դուք լինեք հարուստ, երջանիկ, առողջ եւ Աստված թող միշտ պահապան լինի ձեզ եւ թող մեր երկրում երկինքը միշտ կապուտակ լինի։ Շնորհակալություն Նաիրա ջան, շատ հետաքրքիր եւ դրական եթեր ապահովելու համար, քանի որ մեր հյուրերը մշտապես ավելի լուրջ, ավելի գրական բաների մասին են խոսում, իսկ ձեր խոսքը նաեւ հեղեղված էր հումորով, ինչի համար շնորհակալություն, ինձ թվում է շատ գեղեցիկ եթեր ստացվեց։ Շնորհակալություն։ Թույլ տվեք միության անունից նախապես շնորհավորել ձեր տարեդարձը։ Շնորհակալություն։ Միշտ առողջ եղեք, միշտ ժպտացեք եւ թող ձեր էներգիան մեր եթերներից անպակաս լինի։ Սիրում եմ ձեզ։ Հարգելիներս, այսօր այսքանն էինք նախատեսել, մնացեք մեր եթերների հետ, տեսություն։